Ես այսօր հատուկ կոչ եմ ուզում անեմ հայ ազգին։ Երկու հատ կոչ ունեմ։ Հատուկ կոչ է։ Գիտես ինչ է տեղ ունենում արդեն 25 տարի է Ղարաբաղի հողի պատճառով։ Ես չգիտեմ, թող ինձ ներեն Ղարաբաղցիները, ես իրանց հանդեպ վատ բան չունեմ։ Բայց այդ ինչ անեծք կա այդ հողի վրա, այդ ինչ անեծք կա, ինչ որ մեկը ինձ թվում է պիտի գնան Հայաստանի բոլոր հոգևոր առաջնորդներով գնան, այդ Ղարաբաղի տարածքով ֆրան, ինչ որ անեծքը քանդեն։ Չգիտեմ, մուսուլմաններն են ընթացքում անիծել, թե մինչև հետ են անիծել, թե հետո են անիծել, ես չգիտեմ, բայց այդ ինչ անեծք կա այդ հողի վրա, որ ես արդեն 25 տարի է, 30 տարի է, այդքան արունախմե ու չի կշտանում։ Այդքան արունա թափվում, այդ մի պուճուր հողի վրա այդքան արունա թափվել։ Անգամ այս երկրի նախագահն էր զարմացել։ Ասես 10 օր էր կռիվ, ասես 10 օրում այնքան արուն թափեցիք, որ մենք 9 տարում մանի։ Աղվանստանի կռվի ժամանակ Սովետական Միությունը այդքան արունա թափել։ Լավ, այդ ինչ անես կա այդ հողի վրա, որ այդքան արունա քաշում, հլա ասմա տվեք էլի։ Այդ անեսքը հասկանում եք, մենք ուրիշ, մեր հո, էլի թող մերը լինի, բայց գնացեք գոնե վրի անեսքը քանդեք։